Սա մայրաքաղաքի կենտրոնն է, դեղատան 13 հասց են նույն բակում, 4 ընտանիք է ապրում, ընդհանուր տարածքում 14 ընտանիք։ Բոլորի տներն ու բակերը նույն վիճակում են՝ կիսական, դավերված ու անմխիթար։ Մինչև անգամ զուգարանն էլ ավերակ, ծռված։ Երեք էլ մորմ, էլ կարիճ, էլ մուկ, ինչ ասես։ Տուալետները հլը 21-րդ դարն է, բակում ենք տուալետ գնում։ Սպասում ես հարևանը դուրս գա, նորեթաս մտնես ընդ։ Էսի վիճակա, էսի ապրելու վիճակա։ Պատի մեջ ա մտնում ես գերանները։ Էս գերանները որ փլավ։ Ինչ ալնելու, ինչ սպալնին դտեա։ Տարածքը հիմնականում փայտաշեն է, քարուքան տանիքից փայտերն ուղակի դուրս են թափվել։ Բնակիչներն ասում են, դա վտանգավորության աստիճանն ավելի է բարձրացնում, հատկապես որ փոքր փլուզման դեպքում անգամ կարող է վնասվել 14 ընտանիքի հոսանք ապահովող էլեկտրասյունը։ Պատկերացեք, որ մի հատ կպավ իրար, իրար տները բոլորը իրար կպած են կրիչներով, 120 տարվա չորացած փայտա։ Մոմի պես այս տերիտորիան անեց լավ խառույկ կլի հրապարակում, որ չտեղ Այ մի ցեկա փող գնդապետ էր նայցում։ Յո, եսի որ շուր եկավ դրան կապավ այդ հոսանքներից ասում, չտալեն կետակ։ Հեսա այդ թվում դիմում գրեմ։ Գնացու գնաց։ Ես ինքս բաժարնի կոմանդ եմ գնացե, եմ չես, դիմել եմ ընդեղ այս սրա համար։ Եկել են միտամ նայելով, բայց ինձ պատասխանեցին, ասացին քանի բաժար չինգե։ Դե չէ, գնացեք ինչ ուզում եք արեք, բաժարանի զանգը կգա քաղցնեմ։ Իրավիճակը շտկելու կամ հարցին որևէ լուծում տալու համար բնակիչները բազմիցս դիմել են Երևանի քաղաքապետարան, այնտեղից հարցը փոխանցել են թաղապետարան ու պատասխան ուղարկել։ Տարածքն ունի վթարային կարգավիճակ եւ գտնվում է իրացման գոտում, որևէ ծրագրում ներառել չեն կարող։ Թաղապետարան ցեկի ասում է, ինչ անեմ, ինչ սա, ինչ ուղարկել են, որպես ինչ։ Թողին գնացին։ Միայն թե իրացում այդպես էլ չի արվում։ Են որ մեկ եկելա մի հատ փրճոտ, ասում է, «Էս քեսը քանդեմ, շենք սարքեմ, հետո նոր ձեզի հանեմ»։ Արա ասում մոդու հիմար չես, ստե բուլդուզեր պետք է աշխատի, ասում է, հա։ Բասում բուլդուզերը որ աշխատեց։ Ինչ կլնի առանց այդ հազիվ ծերծերին պահմա։ Հարցին ինչ լուծում է տրվելու ու երբ իրացման կարգն ինչպես է կիրառվելու ու դարձյալ երբ փորձեցինք պարզել Երևանի քաղաքապետարանից։ Տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետը վստահեցրեց, թե իրացման գոտում գտնվող տարածքի պատասխանատուն քաղաքաշինության պետական կոմիտեն է։ Կոմիտեից էլ վստահեցրեցին, թե հարցը քաղաքապետարանի իրավասության շրջանակներում է։ Արդյունքում տեղատան 13 հասցեի բնակիչների բարձրացրած հարցը նորից մնաց անպատասխան։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։